Թեայի բարքարի դեմ միջազգային օրն է այսօր, նշում է ամբողջ աշխարհը։ Շատ կարևոր է այսօր նշել, ինչու համար, որովհետև ևս մեկ անգամ պրոբլեմը ինքը իրեն ի հայտ է գալիս և հիշեցնում է ինքը իր մասին։ Շատ մեծ պրոբլեմ է այսօրվա օրով ձիահը։ Ինչ է իրենից ներկայացնում այդ հիվանդությունը, ասեմ երկու խոսքով, ինքը իրենից ներկայացնում է սինդրոմ, որը կապված է օրգանիզմում իմունոդեֆիցիտի հետ։ Ինչու է առաջանում օրգանիզմում իմունոդեֆիցիտ, դրա պատճառը հարուցիչն է, վիճ վիրուսը, որը ընդնելով մարդու օրգանիզմ ախտահարում է կոնկրետ լիմֆոցիտները։ Եվ այդ պատճառով լիմֆոցիտները սկսում են նրանց քանակը նվազում է, և մարդը դառնում է հեշտ ախտահարվող։ Ինչու համար, որովհետև չունի պաշտպանողական այդ բջիջները։ Օրգանիզմի հիմնական պաշտպանները արյան մեջ, նրանք լիմֆոցիտներն են։ Վիրուսը, վիճի վիրուսը կոնկրետ ախտահարում է հենց այդ բջիջներին։ Եվ վիրուսը ինքը վտանգավոր է ոչ թե նրանով, որ ինքը ինչ-որ հիվանդություններ առաջացնում, այլ ասում են, օրինակ, ձիահային թոքաբորբ կամ ձիահային ուրիշ հիվանդություններ, դրա պատճառը կոնկրետ այն է, որ քչանում են արյան ձևավոր տարրերը և օրգանիզմը այլևս չի կարողանում ինքը պաշտպանել իրեն։ Ուրեմն պաշտպանվելու համար, թե ինչպես պետք է պաշտպանվել, դրա համար պետք է իմանալ ինչպես են վարակվում։ Ձիայով վարակվում են հիմնական ճանապարհը, մինչև այսօր դա սեռական ճանապարհն է, համար մեկ ճանապարհն է, առաջին ճանապարհը սա է։ Եվ ռիսկի խմբի մեջ են հիմնականում հոմոսեքսուալները և թմրամոլները։ Ինչու համար, որովհետև հոմոսեքսուալները նրանց մոտ ավելի հեշտ է լինում վարակումը, մարդուց մարդ փոխանցումը, իսկ թմրամոլները հիմնականում վարակում են նույն ներարգիչով կամ նույն հենց ասեղով։ Այնպես դեպքեր են լինում, երբ որ ասենք ներարգիչը մեկն է, բայց տարբեր ասեղներ են ծայրին դնում ներարգիչի ու սերսկում են, պատկերացնելով, որ սա կպաշտպանի, բայց իրականում ոչ, չի պաշտպանված, որովհետև ընդհանուր ներարգիչի մեջ վիրուսի թեկուզ փոքր քանակը շատ հեշտությամբ անցնում է մեկից մյուսին։ Այ հիմնական ռիսկի խումբը սա է։ Եվ երրորդը ռիսկի խումբը սրանք նորածիններն են, որոնք որ վարակվում են մոր օրգանիզմում ընկերքային ճանապարհով, արդեն ծնվում են, ուրեմն, հիվանդ։ Այստեղ վարակվելու հավանականությունը շատ բարձր է երեխայի։ Այ իմանալով այս ճանապարհները կարելի է շատ հանգիստ, ուրեմն, պաշտպանել սեփական օրգանիզմը և չվարակվել։ Բուժման մասին ինչ կասեք։ Բուժման համար հիմա ներկայումս կան շատ միջոցներ, նորագույն միջոցներ, դեղամիջոցներ, հակավիրուսային խմբի պրեպարատներ, որոնք ունեն բավականին էֆեկտիվություն։ Պետք է ցավոք սրտի ասել, որ ձիահը հիմա դեռևս չբուժվող հիվանդություն է, որովհետև կոնկրետ պրեպարատ, որը օրգանիզմ մտնելով կոնկրետ գտնում է վիրուսին օրգանիզմի մեջ և կոնկրետ ոչնչացնում է նրան, ոչ չկա, բայց գոյություն ունեն պրեպարատներ, որոնք բավականաչափ քանակով էֆեկտիվ են և չեն թողնում նրանց բազմացումը հետագա օրգանիզմում։ Եվ այդ պրեպարատները շատ երկրներում հիվանդներին տրվում է անվճար։ Եվ այդ պրեպարատների ֆոնի վրա կարելի է ստանալ բավականաչափ երկարատև ռեմիսիա, շատ քիչ քանակ վիրուս կարելի է հայտնաբերել այդ մարդկանց արյան մեջ, և սա հնարավորություն է տալիս մարդուն երկար ժամանակ ապրել բավականին լիարժեք կյանքով և որևէ նեղություն չունենալ, և նույնիսկ ռեմիսիայի ժամանակ, նույնիսկ հիվանդ կանայք պլանավորելով իրենց հեղիությունը կարող են ձեռնդաբերել առողջ երեխաներ, բավականին ռեալ է, սա հենց այսպես կատարվում է։ Եվ ամենաառաջի քայլը պետք է ստուգվել։ Ստուգվելու համար, երբ պետք է ստուգվել, այդ հարցը շատ են դարիս, ինչպես կարելի է կասկածել ու գնալ ստուգվելու։ Ուրեմն կասկածելի են բոլոր այն դեպքերը, երբ որ մարդը ունեցել է կասկածելի կոնտակտ, սեռական կոնտակտի իմաստով, ունեցել է կասկածելի
հարաբերություն եւ կասկածներ ունի եւ այդ մարդուն պետք է առաջինը ստուգել կամ մարդը բժշկական ինչ որ կասկածերի գործողություն է կատարվել ընդհանրենք ստոմատոլոգի մոտ ատամնաբուժի մոտ եթե ընդհանրենք ատամնաբուժը լավ չպա ստերիլիզացված գործիքներով աշխատի շատ հնարավոր է որ հիվանդից վիրուսը ընկնի այդ նույն գործիքներով աշխատելուց առողջի օրգանիզմ։ Այն եթե ունեցել եք այդպիսի կասկածերի ստոմատոլոգիական միջամտություն, կամ կասկածերի լաբորատորիայում ոչ ստերիլ գործիքներով են աշխատել, ինչ որ կասկած ունեք, երբ պետք է դիմել, պետք է դիմել մոտակա 1-2 օրվա ընթացքում։ Եվ առաջի քայլը դա տեստավորումն է։ Այն ինչպես որ հիմա գոյություն ունի COVID-ի արագ տեստի հնարավորություն, նույնը կարելի է անել նաև սպիդի համար գոյություն։ Հիմա ներկայումս շատ հիվանդություններ կան, որ արդեն գոյություն ունեն արագ տեստեր։ Այդ բայց պետք է ասել, որ արագ տեստը դա դիագնոստիկա չէ։ Արագ տեստը տալիս է հնարավորություն ենթադրել կամ ժխտել հիվանդությունը, էլի ոչ 100%-ով։ Դա տալիս է ենթադրություն, որ հետագա հետազոտություն կատարել կամ չկատարել։ Այդ կոնկրետ դիագնոզ ունենալու համար մոտավորապես 1-2 ամիս հետո, երբ որ հակամարմիններ են ձևավորվում արդեն ՀԻՎ վիրուսի կոնկրետ դեմ հակամարմիններ, այդ կոնկրետ հակամարմիններով արդեն կարելի է կոնկրետ դիագնոզ ունենալ։ Եվ դիագնոզ չի կարելի ունենալ նաև միայն կլինիկական նշաններով, որտեղ կլինիկական նշանները կարող են ընդհանրապես չլինել։ Դեպքեր կան բժշկության մեջ, շատ դեպքեր կան, երբ որ հիվանդը վարակվել է նույնիսկ տարիների ընթացքում որևէ կլինիկական նշան չի ունեցել, բայց ինքը վիճ կրող է։ Այսպիսի մարդը իհարկե ինքը վտանգավոր է, ինչու համար, որտեղ ինքը կարող է լինել ինֆեկցիայի աղբյուր, չնայած ինքը կլինիկական նշաններ չունենա։ Մենք ունենք ինկուբացիայի շրջան բավականին երկար սպիդի ժամանակ, չնայած ապացուցված է, որ երբ որ մարդը վարակվեց, վարակելուց հետո արդեն 2-4 ժամ հետո ինքը արդեն կարող է լինել վտանգավոր, բայց այդպես քիչ է լինում։ Հիմնականում երկարատև գաղտնի շրջան ունի ձիախը, որն է սա գաղտնի շրջան ասելով մենք հասկանում ենք վարակման պահից, այ երբ որ որ պահին վիրուս է ընկավ մարդ օրգանիզմ, այդ պահից մինչև կլինիկական նշանների առաջին նշանների հայտկալը, սա ինկուբացիոն կամ գաղտնի շրջան է։ Բայց այս տերմինը, որ ասում ենք, սա մի քիչ հնացած է, որովհետև ոչ թե առաջի կլինիկական նշաններն են հիմա ասում, հիմա ասում են, երբ որ ի հայտ են բերվում առաջին հակամարմինները ձիայի դեմ։ Իսկ հակամարմինները կարող են առաջանալ արդեն 2-3 շաբաթ անց։ Դրա համար առաջի քայլը, որ պետք է անել, անպայման հետազոտվել, ինչքան հնարավոր է շուտ, նախնական տվյալներ ունենալ և հետո արդեն դիմել համապատասխան բժշկի, գնահատել ռիսկերը, որ ինչքանով է հնարավոր կոնկրետ առանց պահելու, առանց նեղվելու, պատմել, թե ինչ հնարավոր տարբերակ կարող է լինել, բժիշկը կբացատրի ռիսկերը, կասի, և այդ դեպքում արդեն կկատարվի համապատասխան անալիզ, երակից արյունը վերցնել և հակամարմիններ կչափեն, այստեղ կունենանք և որակական և քանակական անալիզ, և արդեն կիմանանք ինչպիսի բուժում, ինչպիսի բուժում պետք է տանել տվյալ կոնկրետ հիվանդուցի, հիվանդի նկատմամբ, որովհետև եթե մենք ունենանք երկարատև ռեմիսիա, երկարատև գաղտնի շրջան, սա նշանակում է, որ այս հիվանդը երկար ժամանակ կապրի լիարժեք կյանքով, որևէ ասենք թե սուր պրոցես կարող է և չունենալ երկար տարիներով, սա կախված է նաև օրգանիզմի սեփական առանձնահատկություններից, ինչպիսի ռեակցիա է տալիս օրգանիզմը արտաքին ներմուծված այդ վիրուսի նկատմամբ։ Իսկ վիրուսը ինքը արդեն բավականին ուսումնասիրված վիրուս է։ Մենք առաջի դեպքը գիտենք, քաղաքացիական մեջ գրված է 81 թվին հայտնաբերված Ամերիկայում, բայց իրականում
մոտավորապես 10 տարի նրանից ավելի շուտ եղել է։ Որտեղից է հայտնաբերվել, որ զրոյական մեր պացիենտով եղել, առաջի մարդու մոտ ով է։ Սա ասում են, որ Աֆրիկայից եկած տղամարդ է եղել, միջին տարիքի, Ամերիկայում ապրող, բայց սա հաստատ չէ, որովհետև հիմա գիտնականներին ասում են, որ դա մոտավորապես 10 տարի ավելի շուտ է գոյություն։ Իսկ որտեղից է եկել ընկել առաջի մարդ օրգանիզմ, սա ոչ մեկ չի կարող ասել։ Ենթադրում են, որ կապիկներից է ընկել մարդու օրգանիզմ, ենթադրում են, սա ենթադրություններից մեկն է։ Ենթադրում են, որ լաբորատորիայից ինչ-որ ճանապարհով դուրս եկած վիրուս է, չգիտենք դա, ինչ-որ չգիտենք, չենք կարող հաստատ ասել։ Եվ պետք է նշել, որ անպայման շատ կարևոր են հարցը, երբ է մարդը սկսել, երբ մարդը ունեցավ դիագնոզ և երբ սկսեց բուժվել, ինչքան շուտ է ախտորոշվում, ինչքան շուտ է բուժվում, այդքան մարդը կունենա լիարժեք կյանք, այդքան երկար կապրի։ Իսկ եթե ընդհանրապես ոչ մի բան չանել, այս ամենավատ տարբերակն է, որովհետև նման դեպքերում վիրուսը անընդհատ տարիներով ախտահարելու է իմուն սիստեմը, և ժամանակի ընթացքում մարդը սկսելու է հիվանդանալ բազմաթիվ հիվանդություններով, ի վերջո նա կարող է մահանալ գրիպից, սովորական գրիպի վիրուսը, արդեն օրգանիզմը չունենալով իմունիտետ, չի կարողանա պայքարել, և մարդը նույնիսկ գրիպով կարող է մահանալ, եթե իմունիտետ չունի։ Առաջի նշանները, որոնք լինում են, նու կարող է լինել շատ թեթև օերզեի սուր ռեսպիրատոր ինֆեկցիայի ձևով, կարող է լինել դիարեայի ձևով, կարող է մարսողական համակարգի ախտահարման հետ կապված, կարող է ընդհանրապես, էլի ասում եմ, կլինիկական նշանները շատ քիչ արտահայտված լինեն, ամեն դեպքում շատ բնորոշ է լիմֆատիկ հանգույցների ախտահարումը, այսինքն ավշային հանգույցները օրգանիզմի, նրանք մեծ մասը ձյայի ժամանակ լինում են մեծացած և լինում են ցավոտ, որտև նրանց ֆունկցիան դա է, օտար վիրուսները բռնել և ոչնչացնել։ Կոնկրետ թվերը ես հիմա իհարկե ասել չեմ կարող, ինչքան են, տասնյակներ կարող են լինել, շատ չեն այդ թվերը, համեմատաբար բարենպաստ մենք վայր ենք համարվում ձյայի տեսակետից, բայց սա չի նշանակում, որ մենք պետք է չխոսենք այդ մասին կամ պրոբլեմը չկա, իհարկե պրոբլեմը կա, մենք էլ ունենք հիվանդներ, հիվանդները իրենք շատ լավ գիտեն, տեղեկացված են, իրենք կարդում են, իրենք հետաքրքրվում են իրենց մասին, իսկ որպեսի չվարակվեն, այստեղ պետք է հիշել վարակման մեխանիզմը, ինչպես էս վարակվում, և իհարկե զերծմենալ այդ միջոցներից, այսինքն ռիսկի խմբի մարդիկ են, այնպես անել, որ հեռու մնալ այդ ռիսկի խմբի մարդկանց հետ շփվելուց, օդակաթիլային ձևով ինֆեկցիան չի փոխանցվում, որովհետև վիրուսը մեծ քանակով կա արյան մեջ, մեծ քանակով կա սպերմայի մեջ և մեծ քանակով կա կրծքի կաթի մեջ, այդ ուրեմն հետևաբար այս ճանապարհներով է շատ հանգիստ կարելի է, չնայած բոլոր բիոհեղուկների մեջ վիրուսը կարելի այս կամ այն քանակով հայտնաբերել, վիրուսը կա նաև թքի մեջ, կա քրտինքի մեջ, հիվանդ մարդու, կա մեզի մեջ, բայց այդ ճանապարհներով շատ ավելի քիչ են վարակվում, վարակման հիմնական ճանապարհը դա սերական ճանապարհն է, առաջինն է, երկրորդը ոչ ստերլի գործիքներով ախտահարվելու ճանապարհն է։ Սա է, եթե զերծմենանք այս ճանապարհներից, ուրեմն քիչ հավանական է, որ հնարավոր կլինի վարակվել ձիավորը։